չեն ասում թվերից։ Ստեղ 50-60 հոգի ջահելություն արած, հա։ Վերացալ այս մի քանի տարվա մեջ սաղ թորաջարություն քեզ։ Ի՞նչն էր պատճառը, որ այսքան դատարկվում է տները, 28 տուն է ոնց որ մնացել։ Անելի գործ չկա, դիվիժենի չկա, պեն չկա, էլի վերջի։ Հիմա մնացել ապրելու ձև չկա, ոնց մնա։ Չէ, ոնց որ 28 տուն է մնացել։ 28 տոնն է դե 70% մարդիկ են։ Հա։ Ինչի են թողե գնացել, էլի, էդ եմ ուզում։ Ջահելությունը քեցան դեպի քաղաք, էլի։ Ախի է գնում, էլի։ Դե մեկը կոմբինատում աշխատում, մեկը ապարաժում աշխատում, մեկը ջամբաժնում աշխատում, մեկը ստեղ դեղ փող են ստանում։ Ստեղ էլ գործ չկա հոգյան աշխատում։ Զբաղվելիք էլ չկա ջահելների։ Զբաղմունք էլ չկա։ Զբաղմունք չկա։ Ջահելությունը մի երկու-երեք հոգի մնացած ստեղ գյուղում։ Ջրի հարցը ոնց է։ Ջրին հարցը ստեղ գյուղում լա միշտ է խնդիր ալած 3 տարի էլ։ Մի տարի առաջ, տարուկես առաջ պարոն Փասյանն ա եկա։ Դե ինքն ալա ուզում ես մի պենա օգնել։ Ջրի մասին, հա։ Դե եկան քեցա ջուրի տող ցույց կտուա։ Հա։ Քեցալը, եշալը, պե մարդ լա տալը, Շիշկերտից էլ կարա բերել, ստեղ մս Եղբիրոնից ստեղից էլ կարա բերել։ Բայց տաների մեջը չկա ջուր, էդ ես ասում։ Գյումս 9 հոգի մեկն ա բերել, 8 հոգի մեկն ա բերել, 3 հոգի ստեղից, ընդերից, 8 ձորից հոգի էլ մենք ենք օգնել, որ ջրի Այդ տրուբեք դուք ապիկ շնորհակալություն, էդ ամերն է, զկռունս Այ վերևի առանձին որ կար, հա։ Քաշել եք բերել է ջուրը։ Ոռոգման ջրի հարցը ոնց է։ Օ, вообще չկա։ Էդի մեծ վերջերն ա պրոբլեմ, թե հա չի եղել։ Չէ, լա կոլխոզու, քան լա Բա դիմա ես կառավարություն բանը դիմում եք, էլի բան չի անում։ Դե էդ ամենակ պարոն Փասյանը եկալա դիմալը, ինքը քեցան եկացա, եկալա քեցան ջուրի եշա, դե տանից հետո բան արա, որ իթե ճանապարհը։ Համայնքը, այսինքն եթե համայնքապետը չզբաղվի, համայնքը չանի, պետությունը չի անում, Ա, ոչ մենակ այլ չի, լավ աղաթում նա Փասյան կամա, դի ղաթում չի, լա շիշտ կամա ժողովուրդ են զրույց անում, վերջի։ Գյումս որ դու կամը, մուքակ պատարխանում, դյուզու խոսի։ Ժողովուրդը մի քիչ ուրխանում է։ Հա։ Գյումը հələ կողքերն է մարդ կան։